նախագահ երկրում առկա օրակարգային խնդիրներին կցանկանայ անդրադառնալ, քանի որ առիթը ընձեռվել է։ Այս պահին տեսնում ենք բարեփոխված ոստիկանները ինչպեսի անհամաչափ ուժի կիրառմամբ են փորձում ճնշել պայքարը եւ նույնիսկ հանդգնում են փակել Վեհապար Հայրապետի ճանապարհը դեպի Սարդարապատի հուշահամալիր։ Սա ձեզ համար ինչ է, ինչ որակում կտակ։ Որակում տալու որևէ անհրաժեշտություն չկա, որովհետեւ մեր հասարակությունը տեսնում է այդ ամենը։ Եթե պատճառների մասին եք հարցնում, ապա այդպիսի հրամաններ տվողներն ու կատարողները վստահ են, որ իրենք ունեն անհամաչափ արտաքին աջակցություն, դրա համար անհամաչափ գործողությունների են դիմում։ Իսկ ինչ վերաբերում է Վեհապար Հայրապետի, ես ասեմ, մուտքին խոչընդոտելը Սարդարապատի հուշահամալիր, դա արդեն բոլոր իրավական նորմերից դուրս է, դուրս է նաև բարոյականության սահմանից։ Պարոն նախագահ, չնայած նրան, որ երկրում ակտիվ զարգացումներ են, բայց այդ կործանարար ընթացքը չի կասեցվում, ուզում եմ հիշեցնել, որ օրինակ Կիրանցում ինչ որոշել են, այն էլ արել են, վերջին հենասյուներն էլ տեղադրվել են։ Հիմա որքանով է այս պայքարը, եթե ուղիղ էլ խոսենք, որքանով է այս պայքարը արդյունավետ եւ ինչ կլինի, եթե այս անգամ եւս հաջողություն չգրանցվի։ Դեք եկեք չկանխատեսենք հաջողություն գրանցվի թե չի գրանցվի, բայց մինչեւ այսօր ամենայն դեպս պայքարը ընթանում է եւ չեմ կարծում, որ դեպի նվազում է։ Բայց ենթադրենք, որ հնարավոր չի հիմա կանխել, կամ նախկինում հնարավոր չէ կանխել, ապա ինչ եք առաջարկում, որ դադարեցվի ու ընդհանրապես չպայքարեն։ Ես այլ ճանապարհ չեմ տեսնում, որովհետև գնենք այստեղ ակցիաները, այնտեղ ստորագրում են արձանագրություններ։ Հա, բայց ակցիանողները, ինչպես դուք եք ասում, չունեն այդ հնարավորությունը ստորագրողների ձեռքից բռնելու, եւ այդ ակցիաները նրա համար են, որպեսզի այդ ստորագրողները այլևս այդ իրավունքը չունենան։ Այլ ճանապարհ կա, ես չեմ տեսնում այլ ճանապարհ։ Արտաքին ուժեր ասելով ումն է, որ երկրների մեջ աջակցում են, Փաշինյանը աջակցում է։ Ակնհայտ է, որ առաջին հերթին ես նկատի ունեմ արևմուտքին, կոլեկտիվ արևմուտքին, որովհետեւ այսպես ասեմ, տրադիցիոն երբեք մեր դաշնակիցները կամ ոչ արևմտյան երկրները որևէ հայտարարություն մեր ներքին կյանքին վերաբերող գրեթե բացառում էին։ Իհարկե եղել են տարբեր, այսպես ասեմ, ժամանակներում տարբեր հայտարարություն, բայց ոչ ուղիղ, բայց մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք, և Եվրոպայի խորհրդի երկրներն են պարտավոր զբաղվել այդ գործով, որտեղ մենք այդպիսի պարտավորություններ ընդունել ենք այնտեղ։ Ամեն դեպքում Հայաստանի Թուրքիայի և Ադրբեջանի դիրքորոշումները ինձ համար ոչինչ չեն նշանակում։ Նրանք այդ իրավունքներ չունեն, թեև նրանք են Եվրոպայի խորհրդի անդամ, մեկ անդամ են, մյուս անդամակցությունը կասեցված է։ Պարոն նախագահ, մի հատ անցած անգամ դուք ասացիք, որ կաջակցեք Բագրատ Սրբազանի ներկայացած ցանկացած թեկնածուի վարչապետի, հիմա նա է թեկնածում, բայց տեղյակեք, որ կա սահմանադրական կարգել, ինչ դիրքորոշում ունեք դուք այս հարցում։ Ասել եմ և հիմա էլ ասում եմ, այո, ոչ թե միայն ես, այլ մեր կուսակցությունը, մեր համակերները բոլորը աջակցում են այն թեկնածուին, ում առաջադրել է Բագրատ Սրբազանը։ Ինքը ասել է, որ ինքն է թեկնածուը, ուրեմն ինքը իրեն ենք աջակցում։ Չի սահմանադրությունը։ Չէ, կներեք, այդպես չի, կա սահմանադրական ելք, և սահմանադրությունը հնարավորություն է տալիս 2/3 խորհրդարանի փոխել այն կետը, որ արգելում է երկհաղաքացիներին Հայաստանում զբաղեցնել բարձրագույն պաշտոններ։ Այսինքն դա հնարավոր է համարվում։ Դա ելք է, մի քիչ ավելի դժվար ելք է, քան պարզ
անվստահություն հայտնելը, բայց հետ էլ է ել։ Եվ մի հարց, դատավորի վերաբերյալ կան շատ կարծիքներ, որ դատական համակարգը անկախ չէ, դատավորը ձեզ արդարացրեց, չգիտենք դեռևս դատախազությունը կբողոքարկի թե ոչ, ինչ եք կարծում, ինչու գնաց այդ քայլին։ Վստահ եղեք, որ դատախազությունը կբողոքարկի, բայց գիտեք, 1, 2, 3, 4 դատավորների որոշումներով չի կարելի բնութագրել մեր երկրում իրոք արդարադատությունը իր բարձրության վրա է, թե չէ։ Չգիտեմ, որտեղ շատ ակնհայտ է, եթե դուք ուշադիր հետևել եք դատականության պրոցեսին, ապա բոլորին էլ, այսպես ասեմ, շատ հստակ հասկանալի է դարձել, որ ուրիշ որևէ ընկերություններ, հատկապես նրանք, ովքեր իբր դիմել են, բողոքել են, ի վիճակի չէին այդ ծրագիրը սահմանված ժամկետներում կատարելու։ Էլ ուրիշ ինչ կարող է լինել։ Սպասում եք հենց այս որոշմանը, մտավախություններ չունեիք։ Ահ, գիտեք, այդպես չի, որ այս որոշումով ես կամ շատ երջանկացել եմ, կամ եթե այլ որոշում լիներ, ես դի ողբերգություն ապրեի, նաև հաշվի առնելու այն հանգամանքը, որ առարկի վաղեմության ժամկետը շատ վաղուց արդեն լրացել էր, և ընդամենը առաջին հերթին ինձ համար սա բարոյական նշանակություն ունի, և երկրորդ, նույնիսկ եթե առաջին Ատյանի դատարանը մեղադրական վճիռ կայացներ, ապա գոյություն էր երկրորդ Ատյանի, այնուհետև Վճռաբեկ դատարանի, դրանից հետո նաև այդ դատական, այսպես ասեմ, հաստատություններ կային, բոլոր տեղերում մենք պիտի պայքարեինք, որպես այդ բարոյական գոնե փորձեինք բարոյական այդ վնասը, որ ինձ, մեզ, իմ գործընկերներին հասցրել են, ինչ որ չափով մեղմինք։ Իհարկե անհնար է ամբողջովին հետևանքները վերացնել կամ մեղմել, այսինքն տակնդեղ մնում էր որոշակի նյութական պատասխանատվության խնդիր, ամբողջ հարցնրանում է, որ ես տենց շատ-շատ նյութական միջոցներ չունեմ, եղածը բոլորին հայտնի է, այդ թվում դաև ձեր լրատվան միջոցներ հրապարակել, թե ապօրինի հարստացման, այդպես ընթացակարգով, ինչ են տեսել, մեկ այն հաշիվները, ինչ որ ունեմ, վաղուց արգելանքի տակ են, այնպես որ ամբողջով, այնպես որ այդտեղ, չէ, բացի իմ թոշակի 70%-ից։ Պարոն նախագահ, այս օրերին հանդիպել եք շարժման առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի հետ։ Ուսանցյալ անգամ այդ հարցին պատասխանեց, դրանից հետո ոչ։ Իմ պատասխանից հետո ոչ։ Պարոն նախագահ, բայց ինչու՞ պետք է ասեմ։